Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Բնականաբար այդ երաշխավորված խաղաղության կոնցեպտը ամենաշատ քննարկվող թեմաներից մեկն է եւ այո, դա իշխանությանը հունից հանեց, գոնե այն աստիճանի, որ ինքը սկսեց խոսել ընդդիմությանը պիտակավորել պատերազմի կուսակցություն բառով եւ այլն, երեք քաղաքական ուժերի ա նշում, բայց ըստ էության ամբողջ ընդդիմության մասին է խոսում։ Ինչու դա իրեն հանեց հունից։ Շատ պարզ, այն ապրանքներից մեկն է խաղաղությունը, որ ինքը վաճառում է ժողովրդի վրա եւ փորձում է այդ ձևով լեգիտիմացնել իր վերարտադրության ցանկությունը։ Բնականաբար այդ ապրանքը երբ որ կասկածի տակ են դնում կամ առաջարկում են մի հատ բան, որ հասարակության համոզում է, որ Նիկոլ Փաշինյանի ասած խաղաղությունը մեր կա, ինքը դրանից հունի մեջ է, հունից դուրս է գալի եւ փորձում է անցնել հասարակությանը ուղղակիորեն ահաբեկելու մարտավարության։ Դա ես տասնյակ տարիներ հիշում եմ, օրինակ հակառակորդ կամ համաշխարհային պատմությունում էլ է այդպես։ Թշնամական երկրի ղեկավարն է քո հասարակությանը վախեցնում, որպեսզի ստիպի գնալ զիջումների։ Մեր մոտ լրիվ հակառակ տրամաբանությունն է, մեր երկրի ղեկավարը վախեցնում է սեփական ժողովրդին։ Շատ պարզ, որովհետև ես այդ մի հատ բանավեճ եմ մասնակցել, ճիշտ ասած, նույն թեման էր, հենց երաշխավորված խաղաղություն ասում ես, իրանք հունից դուրս են գալի, սկսում են պիտակավորել պատերազմի կուսակցություն եւ այլն, որովհետև հատկապես իրենք շատ վատ են զգում, որ ասում ես իմ զրոյական կետից չեմ սկսում։ Իրանց էպիկրիզն ես տալի, հասկանում ես, այդ հայլու մեջ իրան է տեսնում։ Ինքը այդ պատերազմի կուսակցության սահմանումը որ տվել է Նիկոլ Փաշինյանը, ուղիղ տվել է 2018-20 թվականների Նիկոլ Փաշինյանի էպիկրիզը։ Ինքը իր մասին ավելի լավ հնարավոր չի իրան նկարագրել, զրոյական կետից բանակցությունները սկսել, երկրի միջազգային պարտավորությունները խախտել եւ այլն եւ այլն։ Եվ նաև դե պարզ է հասարակության ահաբեկմանն ուղղված, բայց այստեղ մի հատ շատ վտանգավոր էլեմենտ էլ կա։ Սա արդեն ազգային անվտանգության սպառնալիք է։ Որովհետև եթե ասում ես ոչ թե խաղաղության խնդիրը Ալիևն է, այլ մեր ընդդիմությունը, դու արտաքին բոլոր դերակատարներին, առավել ևս Ադրբեջանին հնարավորություն ես տալի ներքաղաքական ստատուս քվոյի ցանկացած փոփոխություն դիտարկի որպես ռևանշիզմի հաղթանակ, դրանից բխող գործողություններով։ Ուղիղ դուռ ես բացում, սա ի դեպ ընտրարշավ է, ընտրություններ է, որտեղ արտաքին մասնակցությունը շատ մեծ դեր ունի։ Երբեք Հայաստանի քաղաքական համակարգը այսքան խոցելի չի եղել։ Երբեք դրսի հանդեպ մենք այսքան անպաշտպան չենք եղել, որովհետև հիմա Ալիևի ցանկացած հայտարարություն կարող է ուղղակի ազդեցություն ունենալ ներքաղաքական ստատուս քվոյի վրա մեր։ Հիմա ազդեցության ձևերը չքննարկենք։ Իսկապես սրանք ջրբաժանային ընտրություններ են, այլանդակություն, թե բարոյականություն ու բանականություն, խրամատներ, թե հանրային համերաշխություն, հասարակությանը ստորացված պայմանական, ասենք, գազի կարգավիճակում դնել, ճիշտ այնպիսին, ինչպես, ասենք, Նիկոլ Փաշինյանն Ալիևի հետ հարաբերություններում, թե ակտիվ հասարակություն։ Սրանք հենց պատահական խաչմերուկներ չեն, որովհետև հունիսի 7-ից հետո իհարկե կյանքը շարունակվելու է, բայց շատ կարևոր է հունիսի 7-ը այն իմաստով, տիկին Սեյրանյանի հետ համաձայն եմ, դա պրոցեսի սկիզբ կարող է լինի, ոչ թե պրոցեսի հանրագումար, որովհետև հունիսի 7-ը ինքը նայած ինչ սցենարով կգնա զարգացումները։ Գլխավոր ինտրիգը ընտրությունների ապաթիկ հասարակություն, թե ակտիվ հասարակություն հարցն է, այսինքն ինչքան մարդ կգնա ընտրություններին։ Սա այս ընտրական գործընթացի ամենագլխավոր խնդիրն է։ Առայժմ տիկին Սեյրանյանի հետ համաձայն եմ, որ իշխանությանը առայժմ հաջողվել է այդ ապաթիկ հասարակության մոդելը պահել, որտեղ եթե համակիրներ չունես, ի՞նչ պիտի անես։ Պիտի այլանդակություններով հասարակությանը բարոյազրկես, դիմադրության պոտենցիալը կոտրես, իրանք գցես ապաթիայի, անհուսության մեջ, որպեսզի, ասենք, ցածր մասնակցության պարագայում քո վարչական ռեսուրսով, բանով կարողանաս բան անես, չէ, ասենք, վերարտադրության հիմք ստեղծես։ Պարոն Հովհաննիսյանի դիտարկումը, որ այս իշխանությունը սպառված է եւ ծրագիր չի առաջարկում, դա 100%։ Իրենք բարոյական, սոցիալական, քաղաքական, առումով ամբողջովին սպառված են։ Ավելի ստույգ պատկերավոր եթե ներկայացնենք, արտաքին խաղացողների ձեռքին գրիչ են, որի միջոցով ինչ-որ բանի, ինչ-որ ցիկլ պիտի ամբողջացվի, որից հետո իրանք նույնիսկ արտաքին խաղացողների համար են դառնալու անպիտան։ Մի քանի հնարավոր զարգացումների սցենարներ կան։ Իդեալականը այն է, որ ընդդիմությանը ի վերջո հաջողվի այն տունը մնացած ընտրողներին ակտիվացնել, 55-60% մասնակցություն ապահովել ընտրություններում և հասնել հենց հունիսի 7-ին իշխանափոխության։ Դա ամենաիդեալական սցենարը կլինի, որովհետև եթե ակտիվ հասարակությունը գա ընտրությունների, հունիսի 7-ին Նիկոլ Փաշինյանին ոչինչ չի կարող փրկել։ Ակտիվ հասարակությունը միշտ էլ հետընտրական զարգացումների էլ է նաև պատրաստ լինում և այդպիսի դիմադրության այս տիպի իշխանությունը անզոր է դիմադրել։ Կա երկրորդ սցենար, երբ որ իշխանությունը գնում է այս այլանդակությունները, այլանդակությունների աշխարհագրությունը ծավալը ավելի մեծացնելու ճանապարհով, այսօր տիկին Սեյրանյան ասաց, որևէ բանից չեն խորշում, ամեն ինչ անում են վերարտադրության համար։ Արդյոք սա բերելու է Հայաստանի ստաբիլություն։ Միանշանակ պատասխանս՝ ոչ։ Որովհետև հունիսի 7-ին ամեն գնով վերարտադրվելը նշանակում է տուրբուլենտության մակարդակի բարձրացում նաև մեր հասարակական հարաբերություններում, էլ չասեմ արտաքին աշխարհի մասին։ Սա բերելու է մի հատ վիճակի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ամբողջ երկիրը վերածելու է հրաբուխի։ Դրանից հետո երկրում ցանկացած ֆորս-մաժորային զարգացում հնարավոր է։ Ես չեմ ուզում հիմա պատմական զուգահեռներ տանեմ, բայց Հայաստանում 90-ականների վերջին եղել են վիճահարույց ընտրություններ, որոնք խոշ մեծացրին իշխանության ճգնաժամը, ի վերջո բերեցին ֆորս-մաժորային հանգուցալուծման։ Հիմա այս իշխանությունը, եթե պարոն Հովհաննիսյանի գնահատական արդեն ասացի, լրիվ կիսում եմ, բարոյապես, քաղաքականապես սպառված է, եթե այդ սպառված իշխանությունը գնում է վաբանկ և ամեն գնով վերարտադրվում է, ինքը դառնում է ական, թե երկրի ներսում դրված, թե մեր արտաքին հարաբերությունների հիմքում դրված։ Այդ դեպքում տարի, տարի կես է տևելու այդ իշխանության պոտենցիալը, բայց այդ տարի, տարի կեսը մեր հաշվին է լինելու։ Լինելու է ներքին ցնցումներ, էլ քաղաքական խոսքին հասարակության ավելի արմատական խմբերը չեն հավատալու, ինչ-որ իրանց ձևով են որոշելու, ինչ-որ հարցեր լուծել։ Պարտադիր չէ անպայման բռնությունը լինի, նկատի ունեմ տարերային ձևերով։ Իսկ դա այս տիպի երկրի համար, որը գտնվում է խոցելի անվտանգային միջավայրում, էլ չասեմ բանը, շատ մեծ ռիսկեր է պարունակում։ Բայց մենք պիտի երկու սցենարին էլ պատրաստ լինենք, որովհետև այնուամենայնիվ դուք շատ բաներ խոսում ենք, բայց ուրիշ պրոցեսներ էլ կա, օրինակ ընտրակաշառքի կամ սոցիալական ծառայություն մատուցելու։ Հենց այս տարի իրանք որոշեցին ինքնակամ շինությունների օրինականացման գործընթաց անել։ Այդ տասնյակ հազարավոր մարդկանց է դա վերաբերում, որոնք տարիներով այդ խնդիրը չեն կարողացել լուծել, թոշակ և այլն։ Պլյուս դրան Նիկոլ Փաշինյանը իսկապես ամեն ինչ մտածված է անում։ Երեկվա սադրանքը, բա այդքան հակաեկեղեցական կամպանիա անես ու մտածես, որ հավատացյալները քեզ կարող է ջերմ ընդունեն եկեղեցում, բնականաբար ինքը այդքան միամիտ չի, կամ արցախցի են երիտասարդ կնոջը թիրախավորել։ Չէ, ինքը շատ լավ գիտի, որ իրենց քարոզչության հետևանքով հասարակության մոտ շերտի մոտ, այդ շերտը հիմա չեմ կարող չափելի ասեմ քանի տոկոս է, բայց շատ փոքր էլ չի, հակաղարաբաղյան տրամադրություններ կա։ Ինքը այդ շերտին գեներացրեց, հետո նա դատարկ ներողություն խնդրեց, բայց մինչև հիմա այդ շերտը աշխատում է։ Ու շատ ագրեսիվ ձևով։ Կամ երեկ որ ինքը գնաց եկեղեցի, իսկապես ինքը լավ կանխատեսել էր, որ նոր բարիկադ է առաջանալու, բոլորը այդ նոր բարիկադի մասն են խոսելու, և բացի այդ իր սովորության համաձայն ինքը փորձում է ճշտել հասարակության դիմադրողականության կամ ընդդիմության դիմադրողականության պոտենցիալը ինչքան է։ Այսինքն այս այլանդակությունը արեցի ակտիվ փողոց ստանալու են, թե մի քիչ առաջ կարամ գնամ։ Չէ, հիմա դե գիտեք, այն ամենայնիվ կաթիլը ինչ-որ ժամանակ է լսում։ Ես ինքը սպառված է։ Հիմա գլխավոր հարցը մեկ է ժողովրդին էլ պիտի բացատրենք։ Իր հեռացման ճանապարհներին է վերաբերում։ Կա հարաբերականորեն արժանապատիվ հեռացման ճանապարհ, դա հունիսի 7-ն է։ Երբ որ Ընտրությունները չի կեղծվում, ինքը պարտվում է, այդտեղ կարան նույնիսկ երաշխիքների ինչ-որ համակարգ գործի։ Եվ կա մի հատ ճանապարհ, որ այս բարոյապես, քաղաքականապես, արժեքային առումով դեգրադացված եւ սպառված իշխանությունը ամեն գնով հունիսի 7-ին վերարտադրվում է։ Դա չի բերելու իշխանության կայունության։ Իրական փլուզում իշխանության հենց այդ վաղտ ենք տեսնելու։ Տեսնելու ենք շատ ուժեղ ֆորս-մաժորային դրսևորումներ, ակտիվ փողոց, ցնցումներ, ներիշխանական բախումներ, հասարակության զուգակցված բռնություններով, ընդ որում արդեն երկկողմանի, որովհետև երեկվա իրադարձությունը մի հատ ուրիշ բանի մասին էլ էր։ Հասարակության համբերության բաժակը համենայն դեպս ինչ-որ շերտերի սկսել է լցվել։ Այդ երբ որ շատ դրսևորումներ դիմադրության մենք չենք տեսնում, պատճառը այն է, որ մարդիկ այնուամենայնիվ տեսականորեն մի հատ հունիսի 7-ի հետ հույս են կապում։ Եթե հունիսի 7-ը չի լինում, մի կողմից հասարակությունը արմատականալու է, այսինքն մենք քաղաքական խոսույթի, քաղաքական հարաբերությունների, քաղաքական վարքագծի ռադիկալիզացիա ենք տեսնելու մի կողմից, մյուս կողմից տեսնելու ենք արտագաղթի մեծացում։ Երկու բանի է բերելու։ Նորմալ, բանական, ռացիոնալ խոսքը վերանալ է։ Նիկոլ Փաշինյանը այս պահից սկսած ինքը ընդհանրապես հեռացող իշխանության վարքագիծ ունի։ Կարա հեռանա հունիսի 7-ին, կարա հեռանա առաջիկա 1-1.5 տարվա ընթացքում, բայց այդ արագում երկիրը կարող է շատ ուժեղ ցնցումների ենթարկվի։